Ալավերդու ավականին արտահերտ նիստի օրակարգը հաստատելուց հետո անցավ համայնքի 2020 թվականի բյուջեում փոփոխություն կատարելու մասին օրակարգի միակ հարցի քննարկմանը։ Ավականու անդամները բյուջեի պահուստային ֆոնդից 8.480.000 դրամ ուղեցին բյուջեի ընդհանուր բնույթի հանրային ծառայություններ բաժին։ Գյուղտեխնիկա և անհրաժեշտ սարքավորումներ ձեռք բերելու, ծրագրին ներդրում կատարելու նպատակով։ Իսկ ծրագիրն իրականացնում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության տարածքային զարգացման հիմնադրամը։ Ուրեմն ձեռք ենք բերում նա GCB նոր SX3 46 միլիոն դրամ ասանլախնական արժեքները, սանշուկայական արժեքներն են, որոնք ինտերնետից տարածքային զարգացման փորձագետների հետ միջազգային կազմակերպություններ և համաշխարհային բանկ։ Ձեռք ենք բերում միատ մեծ 10 տոննա տարողության մեքենա, որը GCB-ի հետ աշխատելու։ Անկեղծ ասեմ, սա միայն կոմունալի համար չի, սա բոլոր համայնքներում այդ փորձը կա, նախագիծը կա, մենք երբ որ ձեռք բերեցինք, կբերենք նաև ժամանակաճարը, դուք կհաստատեք։ Ծրագրով համայնքը կկարողանա ձեռք բերել նաև միկրոավտոբուս, երակցման գեներատոր, պլասմասե աղբամաններ և այլն, իսկ տեխնիկան համայնքին ծառայելուց բացի վարձակալությամբ կտրվի այլ կազմակերպությունների և համայնքի համար հավելյալ եկամուտ կապահովի, հավելեց համայնքապետը։ Ավականու անդամները ծրագրի վերաբերյալ հարցեր ունեին համայնքապետին։ Ինչ գումարների մասին է տարեկան խոսքը, ու մենք այդ գումարը կարենալու ենք մեր բյուջեով սպասարկենք, թե ոչ, քանի որ սրանք սա սպեց մեքենաները, սրանց յուղնելա թանգնելու, սրանց տեղացնող դրնելա թանգնելու, ապանելա թանգնելու, խնդրում եմ այդ տեսակետի չնայեք, չասեք իրանք կաշխատեն, փողը կհանեն, կարան նաև չաշխատեն, կամ աշխատեն իրանց մենակ վառելիքու աշխատողի աշխատավարձը անեն։ Մոտավորապես նախ սպասարկման համար ինչքան գումարա պահանջվելու, ինձ թվում է հաշվարկը կունենա։ Ուրեմն հարցի մի մասին դուք պատասխանեցիք ինձ, ասեք չասեք չեմ ասում, բայց դա պատասխանում ես զգալի մասն ա, որովհետև այս կոնկրետ ձեր ասած տեխնիկայի 70-60% բիզնես շարու նպատակի համար ա կոնկրետ, ասիկի երբ որ չի աշխատի ձեր ասած սպասարկման գումարները չի նախատեսի։ Ծրագրի ընդհանուր արժեքը մոտ 168 միլիոն դրամ է, որից համայնքի ներդրումը մոտավորապես 8.5 միլիոն է լինելու։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։